Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ վարորդական իրավունքի վկայականների հետ կապված գործողությունների կատարման նպատակով նույն անձի կողմից նույն գործողության կատարման համար տարբեր էլեկտրոնային հարթակներից ճանապարհային ոստիկանություն են ներկայացվում մեկից ավելի, երբեմն նաև 10-ից ավելի հերթագրման դիմումներ, ինչն ինքնաբերաբար ավելացնում է սպասման համար պահանջվող ժամանակը։ Հաշվի առնելով վերոնշյալը և նպատակ ունենալով հնարավոր կարճ ժամկետներում մատուցել պատշաճ ծառայություն, տեղեկացնում ենք, որ սեպտեմբերի 23-ից սկսած ճանապարհային ոստիկանությունում վարորդական իրավունքի վկայականի հետ կապված գործողությունների համար, վարորդական իրավունքի վկայական ստանալու համար որակավորման քննություններին մասնակցում, փոխանակում, կորուստի վերականգնում, հերթագրումն իրականացվելու է միայն ճանապարհային ոստիկանության roadpolice.am էլեկտրոնային հարթակի միջոցով, մինչև վերոնշյալ ամսաթիվը այլ հարթակներից ուղարկված հերթագրման դիմումները սպասարկվելու են մինչ այդ գործող կարգով, իսկ սեպտեմբերի 23-ից այլ հարթակներից ուղարկված հերթագրման դիմումները թողնվելու են առանց քննարկման։ Հերթագրումն անհրաժեշտ է կատարել ճանապարհային ոստիկանության roadpolice.am էլեկտրոնային հարթակի վարորդական իրավունքի վկայականի հետ կապված գործողությունների համար հերթագրում համակարգի միջոցով։